Nazi terror. Mı kaparlın derebas yeresun yerek dar ya raç yev aysorel in veraberimunkı çi pohrel es kverkelem hanun anvtang inknishkan tntesapes zargatsats hayastani yev artsakhi hanrapetutyunneri hanun huzur haykakan banaki hanun mer sahmanneri անձեռնը մխելույցան եւ հանուն մեր հասարակության հաշտեցման ողջ իրավապահ համակարգը հատկապես ընտրություն քարոզարշավի վերջին օրերին ակնհայտ հրանգավորումով լծված էր մեր դեմ դիրք ուժ կիրառելուն անհասկանալի հրավերներ իրավապահ մարմինների բաժիններ անօրինական խոզարկություններ առանձնատարանի որոշման անօրինական ձևակալություններ որոնք միջալոց դատական ակտերով հաստատվել են եւ այսպես շարունակ մենք առավոտվանից ուշադիր հետևում ենք իրադարձություններին եւ կարծում եմ օրվա երկրորդ կեսին միջանկյալ հայտարարություն կանենք եւ մեր հիմնական հայտարարությունը մենք կանենք քվեարկության ավարտից անմիջապես հետո։ Ռոբերտ Քոչարյանը ձեզ ներել է իշխանությունը Նիկոլ Փաշինյանին հանձնելու եւ 2013 թվականին երկրորդ անգամ նախագահի պաշտոնում առաջադրվելու համար։ Գիտեք, դուք ձեր բնավորության համաձայն այնպիսի հարցեր եք տալիս, որոնց պատասխանը ասեմ բոլորը։ Դե դուք ձեզ բոլորը կարող եք հաշել, բայց դուք բոլոր չեք։ Ուզում եմ ասել, ինձ կարողաներ է միայն Աստված, ուրիշ ոչ մեկ։ Պարամեդյանը ինչու է Ռոբերտ Քոչարյանին սատարում եւ ոչ Զերդաշինքին, ինչով է պայմանավորված։ Բայց դուք Կարին Կարապետյանին հարցրեք, առաջինը երկրորդը դեռ ինչ մեծ ողբերգություն եք տեսնում կամ անտրամաբանական բան։ Փոշմանեցիք, որ իշխանությունը նրան չտվեցիք 2018-ին եւ եղավ այն, ինչ այժմ տեղի ունեցավ մեր պետության հետ։ Զգույշ ընդ կարող եք։ Ես զգույշ եմ։ Thank you.